Հայաստանում առաջին պետական թատրոնը, որը բացվեց 1922 թվականին, տարիներ անց Գաբրիել Սունդուկյանի անունով կոչվեց։ Գրեթե մեկ դարյա կենսագրության ընթացքում թատրոնը կարողացավ պահպանել ավանդականն ու ստեղծել նորը, հայ թատեր արվեստը հարստացնելով արժեքավոր բեմադրություններով։ Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի այս հատվածը ժամանակին արխիվ է եղել, այժմ նորոգվել է և կգործի որպես թանգարան։ Սա օրինակ Վարդուհի Վարդերեսյանի պայուսակն է, սա էլ Խորեն Աբրահամյանի բեմական հագուստը։ Մոտ 3000 արխիվային լուսանկար, 1500 պիես, ազդագրեր, պատվոգրեր ամփոփում են թատրոնի շուրջ 100 տարվա պատմությունը։ Թատրոնի այցելուներն այսուհետ ներկայացում դիտելուց բացի առիթ կունենան ծանոթանալու թանգարանային իրերին։ Մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը, Գաբրիել Սունդուկյանի ավանազգային ակադեմիական թատրոնի տնօրեն Ստեփան Դավթյանն ու թատրոնի գեղարվեստական ղեկավար Արմեն Էլբակյանը շրջայցը սկսեցին նորոգված Մայր թատրոնի թանգարանային հատվածից, ծանոթացան վերազինված բեմական մեխանիզմներին, լուսավորության և ձայնային նոր համակարգերին։ Գրեթե 60 տարվա դադարից հետո Մայր թատրոնում իրականացվել են նորոգման մի շարք աշխատանքներ, որոնք սկսվել էին նախորդ տարվա հոկտեմբերից։ Հայաստանի մշակույթի նախարարության, ավստրիական Վագներ և մի շարք այլ ընկերությունների միջև 2014 թվականին 23 տարի մարման ժամկետով կնքվել էր 7 միլիոն եվրո արժողության պայմանագիր։ Կառավարության ստանձնած վարկային այս պարտավորության շնորհիվ Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնը պատրաստ է շահագործման։ Փոփոխվել է հատակը, փոփոխվել են 800-ից 850 նստատեղեր, ամբողջ մանրահատակը ամենաբարձրակարգ ձևով, այստեղ 1 տարուց ավել մշտապես գտնվել է 12 ավստրիացի, Գերմանիայից, Սերբիայից մասնագետներ համապատասխան։ Վերազինվել են բեմական մեխանիզմները, ներդրվել են դեկորացիոն շարժաձողի, լուսային սոֆիտների, հակահրդեհային վարակույրների, ծխահեռացման, պտտվող բեմի և ներկայացման կառավարման համակարգեր։ Վերականգնվել է նաև թատրոնի ձմեռային այգին։ Նորոգման աշխատանքների ընթացքում թատրոնի դերասանական կազմը հյուրախաղերով շրջել է Հայաստանի մարզերով և մասնակցել փառատոների։ Նոր թատերաշրջանում սպասվում են պրեմիերաներ, դիտակետում են լինելու մանկապատանեկան ներկայացումները, իսկ երիտասարդ ստեղծագործողների լավագույն գործերը տեղ կգտնեն թատրոնի խաղացանկում, ասում է թատրոնի գեղարվեստական ղեկավարը։ Պատրաստվում է, ընթացքում է երիտասարդական ներկայացում, որը նվիրված է Ղարաբաղի թեմային, դա Բեգլարյանի պիեսն է, երիտասարդ ռեժիսոր Դավիթ Հարությունյանն է իրականացնում, հենց մեր երիտասարդ դերասանների ուժերով։ Մենք հիմա փորձելու ենք ձևավորել որոշակի քաղաքականություն ներկայացումների բովանդակության հետ կապված, թե պետք մենք չպետք է խառնվենք բովանդակությանը, դա օրենքով է այդպես սահմանված, բայց մենք համագործակցաբար պետք է շարունակենք զբաղվել նախ ճիշտ ներկայացումներ բեմադրելով, երկրորդը PR ճիշտ PR իրականացնելով, երրորդը արվեստի կառավարման մասնագետներ ներգրավելով, որովհետև մենք կարողանանք բավարար հանդիսատես վերել։ Թատրոնի գեղարվեստական ղեկավարը չի բացառում նաև դերասանական կազմի փոփոխություն, մտադիր է նաև դրսից ռեժիսորներ հրավիրել փորձի փոխանակման համար։ Առաջիկայում տոմսերի թանկացում չի սպասվում։ Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնը նորամուտը կտոնի Պեպո բեմադրությամբ դեկտեմբերի առաջին 10-օրյակում։ Մարի Խաչատրյան, Գևոր Կավեքյան, Մշակութային ազդագիր։